Աշխարհում չպատվաստված երեխաների թիվը աճել է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության և UNICEF-ի հրապարակած տվյալների համաձայն 2023 թվականին մանկական պատվաստումների համաշխարհային ընդգրկումը փոքրացել է, ինչի հետևանքով շուրջ 2.7 միլիոն երեխա չի պատվաստվել կամ թերի է պատվաստվել։ Հայաստանում, սակայն, պատկերը այլ է, մեր երկրում ցուցանիշների բարելավում է նկատվում։ Այդ բարելավումը առկա է բոլոր տարիքային խմբերում, ինչպես 1 տարեկան, 2 տարեկան և 6 տարեկան։ Եթե համեմատենք 2023 թվականի հունվար-հունի ժամանակահատվածը 2024 թվականի հունվար-հունի ժամանակահատվածի հետ, ապա 1 տարեկանների ընդգրկվածությունը 91.2%-ից բարձրացել է, կազմում է 92.5%, 2 տարեկաններին 90.1%-ից բարելավել է, դարձել է 91.9% և 6 տարեկաններին 92.8%-ից 93.1%։ Թեև ցուցանիշները բարելավվել են, Հայաստանում դեռ կան ծնողներ, որոնք թույլ չեն տալիս իրենց երեխաներին պատվաստվել։ Չիպավորումից մինչև վտանգավորության բարձր աստիճան նրանք պատվաստումից հրաժարվելու տարբեր պատճառաբանություններ ունեն։ Անցյալ տարվա համեմատ շատացել են հրաժարվողների թիվը, պատճառաբանելով, որ բարեկամի մոտ կամ ընկերոջ երեխայի մոտ պատվաստումից եղել է բարձր ջերմություն, կոնկրետ ինչ-որ պատճառ իրանք չեն ներկայացնում։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի մասնագետը չհիմնավորված է համարում պատվաստումից խուսափելու պատճառաբանությունները, նշում, որ չպատվաստվելը միայն վնաս կարող է հասցնել։ Սվետլանա Գրիգորյանի խոսքով, առողջապահության նախարարության գործունեության թիրախներից մեկը մեր երկրում պատվաստումների ընդգրկվածության մեծացումն է։ Դա կնպաստի կառավարելի վարակիչ հիվանդությունների կանխարգելմանը և մահացությունների թվի նվազմանը։ Եթե համեմատենք 2008 թվականի մանկական մահացության ցուցանիշը 2023 թվականի հետ, ապա կտեսնենք, որ մոտ 1.8 անգամ նվազում ունենք ցուցանիշի, և դրա մեջ իր ուրույն դերն ունի նաև պատվաստումների։ 2023 թվականից մեր երկրում արձանագրված կարմրուկով վարակման դեպքերը բժիշկները նույնպես չպատվաստման կամ թերի պատվաստման հետ են կապում։ Վարակվողների մոտ 94%-ը կարմրուկի դեմ չեն պատվաստվել կամ թերի են պատվաստվել։ Կարմրուկի կանխարգելման գործընթացում առանցքային է պատվաստումների դերը։ Հայաստանում կարմրուկը ներառված է պատվաստումների ազգային օրացույցում, իրականացվում է պլանային կարգով, առաջին դեղաչափը կատարվում է 12 ամսականում, երկրորդ դեղաչափը 4-ից 6 տարեկանում, և այս երկու դեղաչափը բավարար է ամբողջ կյանքում պաշտպանված լինելու կարմրուկից։ 2023 թվականի ողջ տարվա ընթացքում արձանագրվել է կարմրուկով վարակման 540 դեպք, 2024 թվականի հունվարից մինչև հուլիսի 22-ը 533 դեպք։ Ի դեպ, թե մեր երկրում, թե աշխարհում այլ հիվանդությունների դեմ պատվաստումները որոշակիորեն աչքաթող արվեցին կորոնավիրուսի համավարակի շրջանում, երբ բոլորն առաջնահերթ ուշադրություն էին դարձնում թագավարակի դեմ պատվաստումներին։ Հայաստանում այլ հիվանդությունների դեմ պատվաստումների կտրուկ նվազում նույնիսկ այդ շրջանում չի եղել։ Նույնիսկ 1 տարեկանների խմբում որոշակի բարելավում ենք ունեցել, պայմանավորված նոր պատվաստանյութի ներդրումով, որը երկար սպասված էր բնակության շրջանում, կապույտ-հազի ոչ բջջային բաղադրիչով վեցավալենտ պատվաստումների ներդրումը, որը համընկավ հենց կորոնավիրուսային հիվանդության համավարակին։ Այսօր արդեն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հույժ կարևոր է համարում պատվաստումների պատշաճ իրականացումը։ Հայաստանի պատասխանատու կառույցները ևս իրազեկման աշխատանքներ են տանում։ Քրիստինե Թորոսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր,